Ամենակարևորը, որ անձը կամ պացիենտը, որը որ պետք է այդ դեղերը ընդունի, ինքը վստահ լինի ցուցումների եւ հակացուցումների մեջ, վստահ լինի։ Եւ դրա մի գործոնը, մի կոմպոնենտը դա հենց այս իրազեկումն է, որը մենք հիմա անց ենք անցնում, երկրորդը բժշկի կողմից բավականին մանրակրկիտ բացատրությունը, դեղորայքի հետ կապված նրա բարդությունները, կողմնակի էֆեկտները, դրական էֆեկտները, որովհետև չկա դեղորայք, որը չունենա իր բարդությունը։ Նույնիսկ ես միշտ ասել եմ, անալգինը ունի իր մեծ քանակությամբ հակացուցումներ, բայց դուք բոլորդ խմում եք։ Այդ պատճառով մենք պիտի մի քիչ ջանք թափենք, թե սուբյեկտիվ անձը, այսինքն բժիշկը, թե օբյեկտիվ այսենց հանրային քննարկումների, հանրային բացատրությունների ժամանակ, որպիսի անձը, որը որ այդ դեղորայքը ընդունելով կարող է դուրս գալ իրավիճակից, արհեստականորեն չմնա այն մյուս ափում, հա, չմնա առանց բուժման։